Ոչ տարածքը այրում է։ Ողբերգական ավարտ է ունեցել շաբաթ երեկոյան Սարիթաղի 6-րդ փողոցի 28-րդ տանը հնչած կրակոցներով միջադեպը։ 34-ամյա նվերը ստացել է կրծքավանդակի հրազենային վիրավորում ու հիվանդանոցում մահացել է։ Մի տղամարդ էլ ձախ ձեռքի հրազենային վիրավորումով տեղափոխվել է հիվանդանոց։ 6-րդ փողոցի բնակիչներից մեկը պատմում է երեկոյան 8-ին նարդի խաղալիս են լսել կրակոցների ձայները։ Եկել կրակոցների ձայն լսանք։ Ինչ կրակոցները չիմաց մենք ասենք ես ինչ կրակոցները մոդիկից էր գալիս են։ Ու էտա մայիսը մեր հետ նարդեր հաղում։ Հելա վազավ գնաց, իրանց տնեցի ղժացին բան գնաց, մենք էլ ճիշտ ասի ինչ գործում այդ կրակոցների թափանցի մեջ։ Մենք շարունակեցինք մեր նարդին հաղալ։ Հարևանները դեպքի մասին մանրամասներ չեն հայտնում, միայն ասում են Մայիսի ընտանիքը լավ ընտանիք է։ Մայիսի տղերքը խելոք տղերք էին։ Հերը վարսավիրեր այդ մենք մազերի սարքում միշտ բարեբալուս քաղցր ուրիշ բան ես չեմ տեսել դեռ։ Իրավապահները դեպքի վայրում հայտնաբերել են առնանման հետքեր, հողաթափեր ու այլ իրեր։ Քննչական կոմիտեից հայլուրին հայտնեցին, որ նախաձեռնվել է վարույթ ապօրինի զենք զինամթերք պահելու եւ սպանության հատկանիշներով։ Սարիթաղից հիվանդանոց է տեղափոխվել մեկ անձ, ով մահացել է։ Դեպքի արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ, քրեական օրենսգրքի 155-րդ հոդվածի առաջին մասի եւ 335-րդ հոդվածի առաջին մասի հատկանիշներով։ Նշանակվել է դիակի դատաբժշկական փորձաքննություն, կատարվում է նախաքննություն։ Սարիթաղում ապրող մարդիկ ասում են, որ նվերն ամուսնացած էր, ուներ 2 երեխա։ Բնակիչների խոսքով կրիմինալ դեպքերը Սարիթաղում հաճախ են լինում։ Զարուհի Սահակյան, Առաքել Օհանյան և Նորայր Հակոբյան, Հայլուր։